Ամեն մի արցունի մեկ պատասխան, որքան գնում, այնքան Հայաստանի վիճակը բարդանում է նրանով, որ սա վերջն է արդեն, վերջի վերջն է։ Եթե շատերիդ մոտ ծիծաղ է առաջանում, երբ որ ես դիտում եմ տարբեր ֆիլմեր, թող այդ ծիծաղը չառաջանա, երբ որ այլ մարդիկ են ասում վերջն է և նորից սպասում եք, որ ինչ-որ մի լավ բան է լինելու ձեզ հետ, կամ ինչ-որ մի լավ բան ձեզ կհուշի ավելի լավ ապրել, բայց դա այդպես չէ։ Ինչ է սա վերջի վերջը, կոնսերվատորիա թե վերջ, ինչ է այս նյութը անվանեցի կոնսերվատորիա թե վերջ, քանի որ մի երիտասարդ անդադ կոնսերվատորիայի հարցով ինքն էլ երաժիշտ ֆիլմեր էր դնում, վերջապես լսելով կոնսերվատորիա և մյուս բուհերի մասին, երկար երկու շաբաթից ավել մտածում եմ, թե ինչ եք դուք մտածում կամ ինչ խոսեցին Հայաստանում, ինչ հասկացան սրանից։ Այժմ բացատրեմ, որպիսի հարկ չլինի։ 32 տարվա մեջ երկիրը, եթե նա դրոշ է բարձրացնում, հիմն ունի և այլ երկրներում կամ իր մոտ կան այլ դեսպանատներ, ապա նա պետք է ունենա նաև կառույցներ, ոչ միայն պետական կառույցներ, ապա նա պետք է ինչ-որ բան իրենից ներկայացնի։ Եթե դուք գնում եք մինչ-որ հանդիպման, շատ մարդիկ են ավակվել կամ ուտոցխմոցի, որը ձեր մոտ շատ ընդունված է, և անդադ մեկն է խոսում, իսկ դուք լոր եք, այսինքն ձեր գլուխը դատարկ է, դուք ասելու ոչինչ չունեք, կամ կառուցել եք տուն, այլևս փող չունեք, այսինքն այս տարածության վրա մենք հայտնվել ենք, ծաղկել և բարգավաճել է Հայաստանը, բայց 32 տարվա ընթացքում դարավ անապատ։ Ինչն է իմ ասացի իմաստը, որպեսզի դուք լավ հասկանաք, որ սա վերջի վերջն է։ Եվ որ արտադրական միավորումները Լևոնը ոչնչացնում էր և դրանից հետո ոչինչ կառուցվեց, այլ եղացնել նվիրվեց ռուսներին, այդ ժամանակ ես ասացի, որ սա Հայաստանը տանում է կործանման, և մի մասն էլ ծիծաղում էին, հենց մի մասն էլ նրանք, ովքեր այսօր ձեր գլուխը հարթուկում են։ Գյուղատնտեսության մեջ Սերժից սկսած արտադրությունը ամենակարևորն էր, և հենց այս ժամանակ 2 միլիոն մարդ երկրից հեռացավ, այսինքն երկիրը ավերակներ է։ Եթե Հայաստանում մտնում ես օրինակի համար Սպիտակի կոմից Վանաձոր, ապա տեսնում ես, որ բոլոր գործարանները քանդած ավիրած և քաղաքում միայն դրսից բերած փողերով մի քիչ խշբժում են, ուրիշ ոչինչ բան չկա, այսինքն դա երկիր չէ, դա տարածություն է, որտեղ մարդիկ բնակվում են, երկիրը նա է, ով ունի այս ամեն ինչը, ինչ ցուցադրեցի։ Հետագայում Ռոբերտից սկսած մինչև Նիկոլը գյուղատնտեսությունը ավիրեցին, ոչնչացրեցին, գյուղատնտեսություն այլևս չկա։ Եթե մենք հիշենք Մեդվեդևի այդ մեկնիկը, որը Սերժի ժամանակ վարչապետ էր, խնդրում էր, որ թուրքական լոլիկները թույլատրեն, որ հասնեն Մոսկովա, և Մեդվեդևը զարմացավ, թե ինչի թուրքական, ոչ հայկական։ Եվ այսօր Հայաստանի, թեպետ Հայաստանը կարող էր իրեն մակարոններեն և այլ տեսակ շոկոլատեղեն բան ունի, այդպիսի բաներ, հագուստներ և այլն ապահովի, բայց նույնիսկ դրանք էլ չկառուցվեց, որպիսի մարդիկ չաշխատեն։ Գյուղերում տեսնում ես բոլորը խաղողի և այլ հողատարածքներում արդեն կուկուռուզ են աճեցնում,
քանի որ միայն կուկուռուզն է իրենց օգուտ բերում։ Իսկ երկրի համար կարևոր են բոլոր տեսակները։ Գիտության ակադեմիան և երեք ամենակարևոր գիտահետազոտական ինստիտուտները նույնպես վերացվեց։ Այսինքն այդ երկրում այս երեքը, որ դիտարկում ենք, ոչինչ չկա։ Արվեստի և պատմական արվեստի ակադեմիա, չկա ոչինչ, բոլորը ավիրում են, կամ իրենց մարդիկ են դնում, որոնք տեղյակել չեն, միայն պետք է $1,000 կամ $500 դիմաց ավիրեն երկիրը։ Սա ինչ եմ ասում, այժմ կբացատրեմ վերջը, որ հասկանաք, որ իրոք ձեր վերջն է և ձեր վերջը բերող նով է։ Ուսումը ըստ Հայաստանի Հանրապետության և հնարավոր չափանիշ արևմուտք։ Հայաստանի ուսումը, որպեսզի չափանիշական լինի արևմուտքի հետ, միայն լեզու մարդը պետք է իմանա, մնացածը նրանք այն նույնն է սովորում, ինչ որ Հայաստանում, դեպետ Հայաստանում արդեն ոչինչ էլ չեն սովորում, սովորում են, որ Աթաթուրքը մեր Տիգրան Մեծն է, Նիկոլն էլ Մխիթար Սպարապետը, ուրիշ ոչինչ դպրոցներում չեն սովորեցնում։ Կառավարություն չկա, դա կախ ավարություն է, կախ այն երկու ոտանի խոսող աննասումները ոչնչացնում են երկիրը։ Զինուշ նորագույն զենքերով չկա, նույնիսկ հայկական բանակն են ոչնչացնում, սրանց բոլորի վրա խաչ քաշեք։ Հայ մարդու ուսուցում, կարևորը նա չէ, թե ինչ ես սովորում, կարևորը նա է, թե ով է քեզ սովորեցնում։ Եթե ունես նորմալ ուսուցիչ, ապա կյանքդ և աշխարհայացքդ այլ կլինի։ Իսկ Հայաստանում նույնիսկ սկսենք 10 տարեկանից մինչև 100 տարեկանը միայն ռուսական հեռուստատեսության վրա է նստած, ինչ պետք է նրանք սովորեն կամ թուրքական սերիալներ նայելով։ Այս բոլորը, որ վերցնեք, այսինքն եթե մենք վերցնենք, որ սրանք սենյակներ են, սա ձեր, այս երկուսը ձեր խոհանոցն է, այս երկուսը ձեր ննջարաններն են, այս երկուսը հյուրասենյակներ, այս մեկը բաղնիս, այս մեկը անկյուն երեխաների համար, ապա կտեսնեք, որ ձեզ կմնա միայն զուգարանը, ուրիշ ոչինչ, իր կահավորանքով, քանի որ ամեն ինչ սրանք սրբել տարել են։ Այսինքն սրա նպատակը որն է, որ ես խոսում եմ, սրա նպատակը այլ է, որը ձեզ հասանելի լինի և Հայաստանում, հայաստանցիներին, Հայաստանի այդ իրական ընդդիմությանը նույնպես բացատրեք, թե սա ինչ է իրենից ներկայացնում, ինչ չէ սրա նպատակը։ Եվ վերջապես վերջին հարցը և անցնեմ բացատրության։ Նիկոլը շեշտում է, որ ոչ թե 30,000 է մեր տարածությունը եղել, 30,000 դա երբ որ ռուսները և թուրքերը իրար մեջ կիսեցին, Անգլիան թույլ չտվեց, որպեսի դարձնեն 20,000, 19,000, 30,000-ը դա այն ժամանակ նորմա էր, որ պետք է երկիրը գոնե 30,000 ունենար, և հայ մտավորականության և մի շարգ մարդկանց անուններով չշեշտեմ շնորիվ, որոնց աղբարներ եք ասում, սփյուռքահայերը վերադարձան Հայաստան, որպեսի Հայաստանի բնակչությունը և տարածությունը լինի նորմալ, որպեսի սա հանրապետություն կոչվեր։ Այսինքն Հայաստանը 30,000-ով է մտել, բայց Հայաստանին պետք է տրվեր Վիլսոնյանը Հայաստանը, սա եթե արագ աճեինք նաև մեծ Հայաստանը, պետք է այսքանը տրվեր հայերին։ Նիկոլը ինչ է այս թիվը շեշտում։
այժմ բացադրեմ ամենը եւ Նիկոլը ինչ է կոնսերվատորիա, որը այս նյութի հիմքի վրա եմ դրել, կատարում այդ ամենը. Ահա եւ բացադրությունը 32 տարիների ընթացքում, 33, այս ամենը ավիրվեց, եւ պատահական չէ, որ մակում այդ տականքը, այդ երկոտանի խոսող անասունը ասում է այս թիվը, պատճառը, արդեն անցնենք պատճառին. Հայաստանի վրա Անգլիան, Ֆրանսիան, Ամերիկան ունեն հսկողություն, որպեսզի Հայաստանը չմասնատվի, այսինքն եթե նույնիսկ այդ ձևով մնա, ինչպես նախորդ ֆիլմում բացատրեցի, ապա նրանք չեն կարող Հայաստանը բաժանել մասերի. Եվ եթե փորձեն Վրաստանով նրանք միանալ իրար ռուսներն ու եւ վրացիներն ու ազերները անցնեն ռուսի կողմը, ապա անմիջապես Անգլիան կբարձրացնի Հայաստանի հարցը, միևնույն ժամանակ Անգլիային են պատկանում Բոսֆորի եւ Դարդանելի նեղուցները, նա ժամանակավոր տվել է Թուրքիայի հսկողության համար միայն, իսկ երկու նեղուցներն էլ դրանք անգլիական կառավարության թագավորության սեփականությունն են հանդիսանում, եթե լավ չգիտեք, եւ նաեւ բացի Հայաստանը նաև կարևոր օղակ է Հունաստանը. Եթե Հունաստանին տալիս է եւ պատերազմ է հրահարում Անգլիան, հույները վերցնում են Ստամբուլը եւ այդ երկու նեղուցները, Հայաստանով էլ այսպես է փակում եւ ռուսների եւ թուրքերի հայրը անիծում է Անգլիան. Իսկ սրանք ինչ են մտածել, սրանք փորձում են, սա ոչ թե այս ոչխարն է, ոչխարը այստեղ ոչինչ էլ չունի անելու, նրան պետք էր այն 7 շրջանները, նույնիսկ Ղարաբաղն էլ չէր իրեն պետք, իրականում, սա լրիվ Պուտինն է ասում, սկանը տվեցի, սկանն էլ ինձ համար պետք է անես, ոնց որ մեկը քեզ տա ինչ-որ մի բան, որի դիմաց դու նաև նրան հատուցես այլ միջոցներով, այս երկուսի առևտուրը այդպես է գնացել. Ես չեմ ուզում մանրամասն ասել. Սրանք ըստ վերջին իմ տվյալների պատրաստում են ինչ կատարել Հայաստանի, պատրաստում են Հայաստանը ներսից իրենց դրած խրտվիլակների միջոցով, այս չորսի միջոցով, գիտություն, տեխնիկա չկա եւ ժողովրդին հասցնեն սովամահության, սա այդ հարցը չէ, որ ինչ-որ Ալիևը ստիպում է, որ այս տարածությունները Հայաստանը պետք է տա եւ Նիկոլը տալիս է, սա դրա համար չի արվում. Եթե նույնիսկ էստեղ մի կիլոմետր էլ մնա, Անգլիան ընդհանրապես թույլ չի տա, ինչպես նախորդ ֆիլմում ասացի. Եթե այլ չլինեն, այսպես նա կտրելու է այս մի քարտեզով, այսպես կտրելու է, որ իրար հետ կապ չունենա. Սրանք ցանկանում են Նիկոլի միջոցով մի քանի ամսվա ընթացքում կոնսերվատորիաներ, բուհեր եւ այլն ամեն ինչ փակեն, միայն մնա առևտուր եւ կաղավարությունը եւ միանա Ռուսաստանի. Եթե այդ դեպքում Անգլիան ու Ֆրանսիան, Ամերիկան խանգարում են, ապա ինչ է մակում բարձրացնում հարց Պուտինը, նույնը Էրդողան, Ալիևը. Քանի որ Հայաստանը, ուշադիր էստեղ, քանի որ Հայաստանը սովետական միության կազմի մեջ մտավ 30,000 քառակուսի կիլոմետրով, նույնիսկ դա չկարողացավ պահել նույնիսկ սովետական միության տարիներին եւ դրանից հետո դարձել է այսքան, երբ որ Հայաստանը չունի արտադրություն ոչինչի, բացի կոնյակ եւ կոնֆետի, գյուղատնտեսություն էլ չկա,
գիտություն, արվեստ, ոչինչ ուսում չկա, միայն կաղավարությունը զինուժ էլ չունի, և հայ մարդը արդեն տկար է, ոչ մի ուսում, ոչինչ չունի, դրա համար մենք վերցրեցինք, որպեսի փրկենք այդ ազգին։ Ահա թե նպատակը որն է, որպեսի ամեն ինչ փակվի, կոնսերվատորիա ամեն ինչ չունեք։ Հիմա ռուսամետները և թուրքամետները կասեն, հիմա էլ մեր երեխեքը կգնան այնտեղ կսովորեն, ձեր երեխեքը էլ չեն գնա այնտեղ կսովորեն, ձեր երեխեքի մայրիկը արդեն այդտեղ երկուսն էլ կլացացնեն Ալտայսկի կրայ, այնտեղ ինչպես եթե լավ հիշում եք Մուրացանի խաչագողները, խաչագողերի նման թաքուն էստեղ այնտեղ գողությունով և այլնով կզբաղվեք, մինչև ինչ-որ չուկչաներ և այլն կան ձեզ սկսեն մորթել գիշերով։ Սա է ձեր ճակատագիրը, քան որ չեք հասկանում, որ սա կոնսերվատորիայի հարց չէ, սա այն հարցն է, որ հայ ազգը կաղ է, կաղ է, իսկ կաղին մենք փրկել ենք, ոչ թե գրավել ենք, այլ մենք փրկել ենք Հայաստանը։ Դրա համար Նիկոլը իր տերի հրանգով դրած ամեն ինչ սկսում է վաճառել, ամեն ինչ սկսում է քանդել, մեզ այս պետ չէ, մեր ինչին էր պետ Շուշին դժգույն քաղաքեր, կոնսերվատորիան մեր ինչին է պետ, մենք տխուր ազգ ենք, ինչի պետք է նվագենք, դուդուկ նվագողին ոտի վրա էլ կսովորեն դուդուկ նվագել, և այլն, և այլն։ Եվ ժողովուրդը ձեր ասաց, իսկ ազգը քնած է, ազգը չի հասկանում, որ սա մանիպուլյացիա է, աշխարհին հետո դիմելով մակում ձեր սիրելի կիսահայ Լավրովը, այդ հոգնած ձին, որպեսի ասի, որ այդ ազգը կործանվում էր, ազգել չկա այդտեղ, չգիտեմ որտեղից են հավաքված, մենք փրկեցինք այդ տարածությունը, մեզ պետք չէ, ով ցանկանում է կարող է վերցնել, այդ 2 միլիոն մարդին մենք փրկեցինք, ահա թե ուր են տանում ձեզ, եթե լավ չեք հասկանում, ապա ուշադիր նայեք քայլեքայլ նրանք ինչեր են կատարել, բոլոր ֆիլմերում փորձում եմ անընդհատ այդ մասին խոսել, իսկ ջուր ծեծելով մեզ միացեք, ես արեք, այն արեք, ոչ, այսօր ուսանողներին է կպել, ամենակարևորը դա է, դուրս եկեք բոլորդ, ուսանողներ, դասախոսներ, որպեսի ազգը ձեզ միանա, եթե ուսանողն ու դասախոսը դուրս չեն գալիս, սորական մարդիկ չեն կարող միանալ, և իմիջայլոց նաև խոսքս վերջացնեմ սրանով, որ այդ Բևերն է, թե ով է, եթե նրանք միտինգ են անում, մի 1000-5000, մի գուցե 10000 մարդ չէ հավաքվում, ինչի համար չի հավաքվում, մի քանի անգամ ես դիտարկել եմ, չի հավաքվում նրա համար, որովհետև գալիս են այդտեղ պատահական մարդիկ, իսկ Հայաստանի միակ այսօրվա դրությամբ գտնվող օրգանները դեռ մինչև մայիս ամիս, մայիսի հունիսի վերջը, որը աշխատում է, դա դպրոցներն են, բարձր դասարանցիները, դա բուհերն են, տեխնիկումներ և այլն, չգիտեմ կա թե չէ, կոնսերվատորիան է, դուք պետք է դուրս գաք, դասախոսները ուսանողներով, որպեսի ժողովուրդն էլ ձեզ միանա, որպեսի կարողանաք շրջել ձեր ազգի անիվը, և աշխարում սա միակ դեպքն է, և որ վերջնականապես նժդեհը փրկեց, բայց այսօր դուք փրկվելու ցանկություն էլ չունեք, նժդեհը գնում մարդկանց ասում էր, որ դուք այսինչ ազգի մարդիկն եք, սա պատահականություն է, որ մեր հետ կատարվեց այսպես բանը, չպետք է կատարվեր, դուք պետք է հպարտ ապրեք, դուք արարիչ ազգն եք, իսկ այսօր արարիչ ազգը դարձել է, հա, երեխես փախավ, և ձեզ հենց Նիկոլը բոլորիդ ձերք է տալիս, բոլորիդ Նիկոլը ձերք է տալիս, քանի որ էլ Արցախի հարց չկա, ձեր երեխեքը չեն գնում բանակ, այս Բևերը բարձրացնում է Արցախի հարց, բարձրացնում է Նախիջևանի հարց, ձեր երեխեքը չեն կրվում,
Ձեր երեխեքը սպասում են թուրքը ոնց է գալու ձեզ բռնաբարի, որ ձեր երեխեքն էլ նայեն, հետո նրանք մեծանան նրանց բռնաբարը։ Սա երկար չի տևելու, և Հայաստանում հայերը երկար չեն ապրելու։ Եվ դա է պատճառը, որ ոչ ոք դուրս չի գալիս, քանի որ ոչ ոք պատերազմել չի ցանկանում, դուք չեք սիրում ձեզ համար կռվել, դուք սիրում եք միայն զիջել։ Ինչ եմ սա ասում, 33 տարվա մեջ սրանց վրա ոչ մի անգամ մահապորտ չի կատարել, սրանց ոչ մի անգամ չի սատկես։ Ինչի համար, քանի որ չկա Հայաստանում մարդ, որ դա կատարի, իսկ կատարողները, որոնք ցանկանում էին կատարել, արդեն հեռացան, քանի որ դուք նրանց վաճառում էիք, որտեղ հայտնվում էին, որ գաղտնի սնայպեր դնեն, անմիջապես ոստիկանություն էիք զանգում, հասցնում էին մարդիկ հեռանալ։ Ահա թե ով եք դուք, և այսօր ձեր վերջն է, և սա միակ առիթն է, Նիկոլը հնարավորություն տվեց փակելով բուհեր այդ կոնսերվատորիա, որպեսզի հավաքվեք իրար գլուխ, որպեսզի աշխարհի առաջ, երբ որ թեկուզ ձեզ գրավել են, ասեք ունենք մատենադարան, կոնսերվատորիա, բուհեր և այլն, մենք սովորած կրթված ազգ ենք, այլ ոչ թե ոչխարների խումբ։ Այսքանը հիշեք, սա կարևոր հարց է, շատ կարևոր հարց է, որը պատրաստել են Մոսկվայում ամեն ինչ վերացնեն Հայաստանում։ Եթե հիշում եք, ինչու էր Պուտինը գործարաններ կառուցում և այդքան զենք տալիս Ալիևին, իսկ Հայաստանին ամենաթանկն էր տալիս և Հայաստանում ոչինչ թույլ չէր տալիս, որպեսզի այս ոչխարները կառուցեն։ Դե հասկացեք և իմացեք, ովքեր են ձեր բարեկամները, ովքեր թշնամիները, և այս չորս օտանի տականքներին գնդակահարեք, գնդակահարեք, փրկեք ձեզ ձեր երեխաներին ազգի պատիվը, այսքանը։